Հավանական կամ արդեն իսկ բացասական դրսևորում առաջին քվեարկությանը քվեարկում ենք ձեռնպահ եւ ներկայացնում ենք մեր տեսակետները, դիտողությունները։ Եթե այդ դիտողությունները ընդունվում են, ապա մենք քվեարկում ենք կողմ։ Եթե այդ դիտողությունները չեն ընդունվում, քվեարկում ենք դեմ։ Սա շատ հստակ դիրքորոշում է եղել, է եւ լինելու է։ Անհասկանալի է, թե ինչու է պարոն Թունյանը ամեն անգամ մատի պատատան սարքում քվեարկությունները։ Ընդ որում, այս շրջանակներում էլ Արման Եղոյանն էլ ընթացքում ինչ-որ հումոր է, իբր նուրբ հումոր է ուզում անի, եթե խոշկովրավոր կենդանիների վերաբերյալ լիներ, ինչ պիտի չքվեարկենք, շատ էլ թե մարդ կա խոզ է խանձում։ Հետո այդ նուրբ հումորը վերաբերում է դրան։ Հիմա կարևորագույն միջազգային կոնվենցիա է քվեարկվում, որը ի դեպ առանց նույնիսկ այս կոնվենցիայի ընդունման մեր հենց պետական կառավարման եղած ժամանակ կարողացել ենք ապահովել, որպեսզի կենդանիների ուղին բացվի եւ Հայաստանում հայտնվեն հովազները, այդ կարևոր ձեռքբերումը այսօր բոլորը վերագրում են իրենց, ներառյալ այսօրվա իշխանությունները։ Բայց ինչ որ շատ նուրբ հումոր են փորձում անել։ Այդ հումորը ազգային ժողով է սա, այդ հումորի տեղը ուրիշ տեղ կարայիք անեիք։ Այդ կարևորագույն կոնվենցիայի, ոչ թե այդ կարևորագույն կոնվենցիայի քվեարկության ժամանակ։